Գնացած օրվանից ես խոշմանել էի, որ գնացել եմ։ Իրան ասեցի, որ ես երևի հետ պետք է գնամ, ասեց, մենք էստեղից ծեծելով կհանենք, ասենք, որ դու աղջիկ չես եղել։ Ես չէի ուզում, իրան էլ բացատրել եմ, հաշվի, որ մի բոշայի տուն ես մտնում։ Ինձ ամբարո առաջարկություն արեց, ռսները ինձ սենց են անում, ռսները նենց են անում, դու էլ պետք է անես։ Ես չեմ ընդունել, ինքը ինձ լավ չափալախեց դրա համար, արդեն սովորել էր, անգիր էր ծեծում ինձ։ Տեղի անտեղի կմտնես, սենց մի հատ կխփեր։ Ինքը անբարական կին է։ Պետք է անվանի անբարո իրեն արդարացնելու համար։ Եվ նման մարդիկ պետք է սատկեն։ Կմաճուկների գերին դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։